Դատական նիստից հետո դատան է ստացվել Հայաստանի Հանրապետության պետական պահպանության ծառայության պետից ստացված գրություն, որը վերջինս հայտնել է, որ նշված վկան Արմեն Սաշայի Մխիթարյանը աշխատանքից ազատվել է և մեկնել է Միացյալ Նահանգներ, սակայն ՊԿ-ի սեկտարսման պատասխանը դեռևս դատարան չի ստացվել։ Իսկ մեկ այլ ՊԿ-ի մասով խոսքը ՊԿ-ի Արշակ Վարդանյանի մասին է։ Վերջինս հեռախոսազանգի միջոցով այսօր հայտնել է դատարանի աշխատակազմին, որ ՍԿ-ի արարողության պետք է մասնակցի, այդ պատճառով չի կարող ներկայանալ դատական նիստին, տեղեկացված եղել դատական նիստի օրվանի մասին, նախորդ դատական նիստին ներկայացել էր, բայց քանի որ ՊԿ-ին հարցաքննում էինք, չսպասեց հաշվառումը, որ ուներ հիվանդանոց այցելելու կարիք և բժիշկի ամուսին։ Այս մասով այսքան է, եթե կողմերը այս մասով որևէ բան ունեն ասելու, խնդրեմ, եթե ոչ, կարող ենք այդ բիջում հայտարարել, խնդրեմ բանձրություն։ Պատարժան դատարան, ես տեղի կացա ձեզանից, որ մի շատ ՊԿ-ներին փորձեք պատահել հեռախոսազանգի միջոցով գործում արկահամարներով։ Գործում արկահամարներով, սակայն հեռախոսահամարները անջատված են եղել։ Այս հանգամանքը ողջամարտորեն կարող է նաև կասկածի տեղի տալ, որ վերջիններս կարող է բացակայել Հայաստանի Հանրապետությունից, ուստի կխնդրեմ նաև նրանց վերաբերյալ սեք հակարգող հարցում կատարվի։ Շատ լավ։ Պարոն Ավակյանը նաև նշված ՊԿ-ների մասով բնականաբար սեկտարսումը ևս կկատարվի, նաև ծանուցման հետ կապված, հաջորդ դատական նիստի մասով նշված ՊԿ-ները կծանուցվեն ոստիկանության համապատասխան ստորաբաժանման միջոցով, իսկ ՊԿ Ռուբեն Աբրահամյանին կրկին կծանուցենք, նաև կծանուցենք մյուս ՊԿ Արշակ Վարդանյանին, սպասենք Մեղադյանին նոտսն և քննարկենք Նորարար Սատրյանի հարցակցության հարցը, լավ, ընդ միջում միջոց մտածենք։